Բարև ձեզ, Արարատ Նյուզ-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը դժգոհել է թվայնացման գործընթացից։ Ցանկացած աշխատանք ավելի լավ է, քան ցանկացած չաշխատանք։ Ինքը հարց հետ չի, որովհետև աշխատանքը մենք մենակ այդ տրամաբանությամբ մենք նայում, բայց դա նաև միջավայր է, որտեղ կարող ես այդ աշխատանք օգտագործելով ավելի լավ աշխատանք գտնել եւ ավելի լավ հնդրություններ ձեռք բերել։ Դրա համար էլ այդ բանի սոցիալական գնահատման համակարգը փոխում են, որտեղ որովհետև այդ մեր փառուս համակարգի մեջ մի քիչ տրամաբանությունը մի քիչ տենք չէ, չաշխատել ավելի լավ է, քան աշխատել։ Հիմա ենք ուզում ենք փոխենք համակարգը, այնպես որ լինի տրամաբանորեն ճիշտ։ Այսինքն եթե մարդը արդեն մեր գլխը այդ ընդհանուր ասենք փիլիսոփաց, եթե դիմումա որպես սոցիալական աջակցություն ստանալու, մենք այդ դիմումը դիտարկում ենք աշխատանքի հասնելու հայ։ Ուզում ենք իրայդ աշխատել։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ծանոթանում է Արմավիրի մարզի ծրագրերին։ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը Փարիզ կատարած այցի ժամանակ ներկա է գտնվել հայկական տան բացմանը։ Փարիզ կատարած աշխատանքային այցի շրջանակներում նախագահ Վահագն Խաչատուրյանը ներկա է գտնվել հայկական տան բացմանը եւ հանդիպել Հայաստանի Օլիմպիական հավաքականի անդամների հետ։ Հանրապետության նախագահը ողջունել է Հայաստանը ներկայացնող մարզիկներին եւ հաջողություններ մաղթել մեկնարկող օլիմպիական խաղերում։ Նախագահը վստահություն է հայտնել, որ օլիմպիական հավաքականը բարձր կպահի երկրի մարզական պատիվը եւ բազմաթիվ ուրախ պահեր կպարգևի ինչպես երկրպագուներին, այնպես էլ Հայաստանի ողջ ժողովրդին։ Հայկական տունը գործելու է օլիմպիական խաղերի ողջ ընթացքում եւ լինելու է երկրպագուների կենտրոն, հնարավորություն ընձեռելով վերջիններիս ներկա գտնվել օլիմպիական մրցաշարերի համատեղ դիտումներին եւ հանդիպել մարզիկների հետ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Զվարթնոց թանգարանում է։ Ասենք ոչ մի բան չի խանգարի, եթե մենք օրինակ մրցույթ այդ անենք եւ ասենք, որ այդ բանով գործող պրոֆեսիոնալ զբաղվող ընկերություններին առաջարկում ենք, որ այնենց բան ունենանք ստեղ, որ առանց խաթարելու պատմամշակութային ուշարձանի տրամաբանությունը այս հսկայական տարածքը բան անի եւ ֆիքսված վճարի, որը նաև իր հերթին հաճախորդ կբերի։ Այո, որովհետեւ հիմա տուրիստը մտածում է գալիս է այստեղ, չի ասում են գնացիք Զվարթնոց, ասում են հա, լավ տեղ է, իհարկե շատ տպավորիչ լավ տեղ է,
բայց չկարեցանք ջուր առնենք, ուզում ենք սուրճը արևել գլխարկենք, ուզում վերցնենք գլխարկ, չկար, բարձր պետք էր գնալ տղամիջ միած ինքամ Երևան։ Կներեք, չեմ հազար ներողություն, չեմ ասում, սարքենք բան, տնավաճառ, բայց հաճախորդի համար հարմարավետ պայման ստեղծել, մարդ եկելա նայի, բայց ինքը եկելա նայի, ինքը եկելա հանգստանա, ինքը ընտանիքը հետա մենակա կամ չգիտեմ, եկելա ժամանակ անցկացնի։ Մտածում եմ, որ ստեղ մեր մոտ ուրիշ պրոբլեմ էլ կա, գնում ենք պատկերասրահ, հիմնականում, ասենք, նույն բաները նույն տեղերը կախած են։ Ասենք թեմատիկ հետ բաները, թեմատիկ ցուցահանդեսները, դա էլ բանի հարց է, էլի, մարքեթինգի հարց է։ Ինչ դու ինչ հավաքած ու դնես, ինչ նկարների խումբ ներկայացնես, ոնց դա գովազդես եւ այլն ու այլն, այդ սա ամբողջը պրոբլեմ է։ Ասենք բյուջեից փող են ուզում, ճիշտ են անում, լավ են անում, բայց բյուջեն են պետք ասի դու փող աշխատեք։ Այդ բանի, այդ սխեման ընդ որում բոլոր տեղերը պետք է դնել։ Վաճառել են, ուրեմն լավ են աշխատել, չեն վաճառել, ուրեմն չեն աշխատել։ Կամ էլ թանգարանը ընդունքը պետք է գործին չունենա, օպահ չթանգարան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր եղել է նաև Էջմիածնում, մանրամասները տեսանյութում։ 2022 թվականին ծրագիրը նախատեսված է 174 հեկտարի համար։ Իսկ նախագծի մեջ այս պարագիծը կա, ասած այն առանձին այստեղ վերևից է ինչպես սա։ Այսինքն սա 5 մանկապարտեզի շենքային հիմնարարը։ Հիմնարարը, ինքերի ամրացումով։ Քանի երեխայի։ 174 երեխայի համար նախատեսում է սեպտեմբերին ամբողջ կառավարության որոշումը 70-ին։ Սեպտեմբերին կհասցնենք սա շահագործման։ Գույքը կլինի, բայց ես կասեմ, կհետաքրքրեմ, որ բայց հիմնարարությունը բայց հաստատվել է դա ընդհանուր միջահաղթող համայնքն է անում, այո, դա արդեն, որովհետև այս ավտոտնակները քիչ կպատեին պատերին, պետք է ամբողջությամբ հեռացնեն։ Բայց երեխեք հիմա ուշ դեր ունեն։ Մենք, այո, տեղավորել ենք այդ մանկապարտեզին, այդ դրա արդյունքում հերթեր են շատացել, հիմա ունենք 2 հիմնարար օգտվող մանկապարտեզ, դա հերթերի իմաստով մեծացել է մեծացակը, բայց դրանք վերանորոգելուց հետո կարելի է ասել, հերթեր չեն։ Ինչո՞ւ մոռացա հարցնեմ, այս բանի աղբանության վիճակը լավացա։ Այո, այդ տեխնիկան գոհ է։ Չէ, շատ գոհ ենք եւ այս գտնում ենք, որ հանկարծ չվնասեն։ Դեռ չունենք եւ 1-2 վնասված աղբանություն։ Այսօր Փարիզում կմեկնարկեն ամառային 33-րդ օլիմպիական խաղերը։ Այսօր Փարիզում մեկնարկում են ամառային 33-րդ օլիմպիական խաղերը։ Դրանք կտևեն մինչև օգոստոսի 11-ը, խաղերին կմասնակցի ավելի քան 10,000 մարզիկ, 206 ազգային հավաքականից, ինչպես նաև չեզոք կարգավիճակով մարզիկներ Ռուսաստանից եւ Բելարուսից։ Ներկայացնեմ առաջիկա օրերի եղանակի տեսությունը։ Հուլիսի 26-ի, 29-ի և 31-ի ցերեկը հանրապետության առանձին շրջաններում սպասվում են կարճատև անձրև և ամպրոպ։ Հուլիսի 27-ից 28-ը, 29-ի գիշերը ժամանակ առ ժամանակ շրջանների զգալի մասում սպասվում են անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հորդառատ, հնարավոր է նաև կարկուտ։ Հուլիսի 30-ին, 31-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Արարատ Նյուզ AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն այսքանն էին, հետևեք մեր լրահոսին և եղեք տեղեկացված։